Ասում է, դու այդ սիմվոլը հիշելու իրավունք չունես։ Ես այդ տուգանող այդ պարեկներին, այս ոնց ասեմ, ես ձեզ ոնց ասեմ, ես անկեղծ, ես ուզում եմ այդ անունները գրեք, պահեք միտեղ, ով գիտի, էլի։ Հեսա վաղ թե ուշ ես չէ, դոգը դուրս է գալի։ Խնդրում եմ, ուղղակի այդ պարեկների անունները գիտեք, տվեք իրան, էլի։ Ես գիտեմ իրենք ինչ կան իր հետ։ Ու ես ուզում եմ, որ դա ինքը իրականացնի։ Ես պատկերացնում եմ ֆիզիկապես ինչ իրականացնելու համար Հայաստանում ինչքան մարդ է պատրաստ։ Պարեկներ, այն որ դուք արել եք սա, չգիտեմ, պետավտոտեսություն եք, պարեկ եք, ես արդեն չգիտեմ դուք դա ոնց եք կոչում։ Դուք հասկանում եք, որ դուք հարճ եք, դուք Նիկոլի չէ, դուք Ալիևի հարճն եք։ Հարճ, պրաստիտուտկա, ընդ որում թուրքի։ Հես է թուր, ոնց որ Ալենն է, ոնց որ սա մնացածին ցույց ենք տալու։ Դուք հասկանում եք դուք ով եք։ Դուք ամենավերջի ստոր արարածն եք, որ կա։ Ասեմ, ոչ մենակ հայերի համար, ոչ մենակ նրա համար, նրանց համար, ում համար արժեք է երկիրը, Հայաստանը, հիշողությունը, այլ թուրքի համար, ում դուք ծառայում եք։ Դուք թուրքի համար էլ ամենաստոր կենդանին եք, ինչպես Փաշինյան Նիկոլը։ Որովհետև ոչ մի ազգ, նույնիսկ թուրքերը, ձեր նման տականքի չեն սիրում։ Կծառայեցնեն իրենց շահերին ինչքան որ պետք է, ինչքան որ պետք է դրա համար կվճարեն։ Բա պրաստիտուտկեքին են վճարում։ Բա չեն գնալու նորմալ մարդկանց փող առաջարկեն։ Կարող է եւ առաջարկում են, բայց իմաստ չկա, բայց ստեղ կանգնած է, պատրաստի, բոլոր հնարավոր դիրքերով չռված կանգնած է, տվել են ու դուք անում եք։ Ձեր նման ստոր կենդանի, ես ուզում եմ այս հաղորդումները, հաղորդումը անպայման, ես անուն ազգանունները ձեզ չգիտեմ, բայց ես ուզում եմ այս հաղորդումը անպայման գնա հասնի ձեր ընտանիքին, ձեր երեխեքին, ձեր ծնողներին, ձեզ ճանաչողներին, դուք էլ ասեք, որ դուք դա եք, որ դա դուք եք եղել, որ դուք իմանաք, որ դուք հայ տեսակի մեջ, ընդհանրապես հայն էլ դնեք Նիկոլ, մարդկային պատմության մեջ ամենակեղտոտ ու ամենաստոր կենդանին եք դուք։ Ես շատ մեղմ եմ ասում, տեղ եմ թողում, որ այս գործի վարպետը դուրս գա ու ձեզ ուղարկի այնպես, որ գա ձեր տներով գնա, չգիտեմ, փղերով կլի, բմբուլներով կլի, նետերով կլի։ Ահ, այդ թողում եմ իր ֆանտազիաներին։ Բոլորդ արժանի եք ու ձեր բոլոր մտերիմները պետք է իմանան դուք ով եք։ Եթե գիտեք, խնդրում եմ, գրեք, գոնե ես անուն ազգանուններով ասեմ դրանք ովքեր են, էլի։ Խնդրում եմ ուղղակի։ Հիմա գնանք առաջ։